Սա իմ կարծիքն է։ Ավարտեցիք։ Այո։ Պարոն Սարգսյան, եզրափակիչ ելույթի համար խնդրեմ։ Պարոն Քոչարյան, խնդրում եմ չընդհատեք, ես ծավալում պետք է ելույթ ունենամ։ Հարգելի գործընկերներ, պարոն Քոչարյան, ես նախագիծը բնականաբար հետ չեմ քաշելու, քանի որ այն տևական ժամանակ քննարկվել է եւ ստացել է կառավարության կողմ դիրքորոշումը եւ վարչապետի ստորագրությամբ կառավարության առաջարկներով որպես դրական եզրակացություն ստացած նախագիծ եկել է ազգային ժողով եւ ես որպես քաղաքական թիմի անդամ պարտավոր եմ կողմ քվեարկելու, եթե այլ կարծիք չեմ հայտնել սահմանված կարգով։ Ուզում եմ նշել, որ առաջի օրվանից, երբ նախագիծը քննարկվել է, պարոն Քոչարյանը ինձ աջակցել է նախագծի քննարկումների ժամանակ ու միշտ ասել է, որ կողմ է նախագծին, նաև նոյեմբերին, երբ վարչապետի մոտ եղել է քննարկում, որևէ դեմ կարծիք չի հայտնել, մի քանի նախադասություն միտք ասել, որոնք ավելի շատ պաշտպանել են նախագիծը, առնվազն որևէ բացասական միտք չի ասել, ինչը նշանակում է, որ պարոն Քոչարյանը եղել է կողմ։ Հետո պարոն Քոչարյանը ներգրավվել է միջգերատեսչական հանձնաժողովում, որը վարչապետի որոշումով ստեղծվել է, միջգերատեսչական հանձնաժողովը աշխատել է 6 ամիս, պարոն Քոչարյանը մասնակցել է երկու նիստի, մի քանի քննարկումների չի մասնակցել, երկու նիստերի ընթացքում որևէ դեմ կարծիք չի ասել, ոչ բանավոր, ոչ գրավոր, որևէ առաջարկ չի ներկայացրել։ Հետո այս սահմանված կարգով այս տարվա փետրվարին մեր խմբակցության պատգամավորներին ուղարկել եմ նախագիծը, որ եթե մեր պատգամավորները դեմ կարծիք ունեն, դրա մասին ասել մինչև պաշտոնապես շրջանառության մեջ դնելը, պարոն Քոչարյանը, ոչ պարոն Քոչարյանը, ոչ էլ մեր այլ գործընկեր որևէ գրավոր առաջարկ չեն ներկայացրել, ինչը ենթադրում է, որ պատգամավորները կողմ են, եւ վարչապետի հավանությունը ստանալուց հետո միայն նախագիծը դրել եմ շրջանառության մեջ։ Նախագիծը շրջանառվում է արդեն 3 ամիս։ Այս 3 ամիսների ընթացքում ես բազմաթիվ քննարկումներ եմ հրավիրել, որոնց պարոն Քոչարյանը չի մասնակցել։ Ես սա կեսը ձեր մասին է։ Հաջորդիվ ասեմ, որ նախորդ, երբ որ կոմիտեի նիստում նախագիծը ստացավ դրական եզրակացություն, ես դրա մասին ասել եմ պարոն Քոչարյանին եւ նա շատ ուրախացել է եւ դրական է վերաբերվել դրան։ Դրանից հետո մենք ունեցել ենք կոմիտեի նիստը տեղի ունեցել երկուշաբթի օրը, երեքշաբթի օրը սահմանված կարգով հարցը պետք է ներառվեր հանձնաժողովի նիստի օրակարգում եւ պարոն Քոչարյանի հետ քննարկել ենք եւ պարոն Քոչարյանը ասել է հետեւյալը, որ նախագծին կողմ եմ, կառավարության հետ խոսացել եմ, բոլորը կողմ են եւ նաեւ կառավարությունը տվել է դրական եզրակացություն, բայց մի հատ սենց պահ կա, հետաձգենք այս նիստը, որպեսզի հինգշաբթի օրը նաեւ կառավարությունում զեկուցվող հարցերի մեջ պետք է ներառվի նախագիծը, որպեսզի կառավարությունում զեկուցվի, դրա մասին կառավարություն խոսան, նախարարը զեկուցի, կառավարությունը նույնպես տա, բացի կոմիտեի դրականը, նաև կառավարությունում տրվի դրական եզրակացություն, որից հետո նախագիծը կընդունենք։ Ես նշել եմ, որ այո, պարոն Քոչարյան, այդպես էլ կանենք, ուրբաթ օրը ուրեմն կդնենք արտահերթ նիստ, պարոն Քոչարյանը ասել է հետևյալը, որ ինքը երկրում չի լինելու եւ առաջարկում է տեղափոխել հուլիսին քննարկելու համար։ Ես նշել եմ, որ նախագիծը մենք մարտից ինտենսիվ քննարկել ենք տարեսկզբին հանձնաժողովում, որպեսզի մինչև ամառային զորակոչ հասցնենք ընդունենք, ես այն բացասական խնդիրները, որ ունենք, մենք դրա դեմը առնենք։ Պարոն Քոչարյանը Պարոն Սարգսյան, որ հանձնաժողովում կարաք նշեք։ Հանձնաժողովի անդամները այստեղ են։ Չէ, դուք սխալ կեղծ բաներ եք ասում։ Ոնց մի ընդհատեք։ Մի ընդհատեք։ Կեղծ բաներ ես ասում, պարոն Սարգսյան, որ հանձնաժողովի անդամները այստեղ են։ Ինչն են քննարկել։ Ես ինչ ասում եմ, ես Դուք ինչ ասում եք, մինչև հիմա կեղծիք եք։ Պարոն Քոչարյան, ասեցի չընդհատեք։ Ես կհրապարակեմ ձեզ գրած մեյլը եւ նաեւ աշխատանքային քննարկման հրավերները կհրապարակեմ հեսա հաջորդիվ։ Եվ պարոն Քոչարյանը ինձ ասում է հետեւյալը, ես ասում եմ հետեւյալը, որ նախագիծը պետք է քննարկվի, որ քանի որ մեր քաղաքացիները օրը 5-ից 6 քաղաքացի հրաժարվում է քաղաքացիությունից, զորակոչի թիվը իջել է 30%, մենք պետք է քայլեր ձեռնարկենք արտագաղթի դեմը կանգնացնելու, զորակոչի թիվը բարձրացնելու, ներգաղթ ապահովելու եւ մեր բանակի առաջ ծառացած այս խնդիրները, որով նաեւ վարչապետի հանձնարարականներն է, մենք պետք է կատարենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է, որ ես Ամերիկայում եմ լինելու, կգանք հուլիսին, կընդունենք, հանգիստ տեղի սա խոսացրել դրական, ասում է պարոն Քոչարյան ջան, չենք հասցնի, եթե հունիսին քվեարկենք մի ընթերցմամբ, չենք հասցնի մինչև հուլիս ընդունենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է՝ դու խնդիր չունես, արտահերթով կանենք։ Ես ասում եմ, որ չեմ ուզում այս նախագիծը արտահերթով գա, հաշվի առնելով նախագծի կարևորությունը։ Առաջին ընթերցումը կանենք այս մայիսին, երկրորդ ընթերցումը դուք Ամերիկայից կգաք, նոր մենք կանենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է, բա որ չկարողանաս կողմ դե ձեներ հավաքես, պարոն Գագիկ Մելքոնյանը բա որ հանկարծ հիվանդանա, չգա նիստը չկան, ասում եմ դե կփորձենք։ Ցավոք սրտի տենց էլ լինում է, նիստի օրը պարոն Մելքոնյանը հիվանդանում է հանկարծակի ու նիստը չի կայանում։ Իմ զանգերին պարոն Քոչարյանը չի պատասխանում։ Հետո Ամերիկայից վերադառնալուց հետո խմբակցության նիստում պարոն Քոչարյանը հայտարարում է, որ նախագիծը խնդրահարույց է, ինչը իմ համար անակնկալ է լինում, հաշվի առնելով նորին պատմած պատմությունը, որ պարոն Քոչարյանը ասել էր անգամ կողմա, որ դա անենք արտահերթ նիստով, ու ֆրակցիայի նիստում պարոն Քոչարյանը ասում է, որ ինքը առաջին անգամ է տեսնում մեկ ամիս ծառայության բաղադրիչ, ինչը ես ներկայացրել եմ վարչապետի ներկայությամբ, ներկայ եղել եւ վարչապետը, երկու փոխվարչապետերը, ԱԱՁ տնօրենը, գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի նախագահան, գլխավոր շտաբի պետը, պաշտպանության նախարարը եւ մի շարք այլ ղեկավար պաշտոնատար անձինք։ Եւ դա հայտնի, եւ նաեւ այդ իմ 5 կետերը շրջանառվել են եւ գերատեսչություններն է տվել են կարծիք, ի դեպ նաեւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունը տվել կարծիք, որը իմ մոտ առկա է, պարոն Քոչարյանը ասաց, որ կան գերատեսչություններ, որոնք կարծիք չեն տվել։ Սա պարոն Քոչարյանի մասով։ Հաջորդիվ ասեմ, որ քաղաքացիությունից հրաժարվելու այս մեր կրիտիկական վիճակը, որ ունենք, նոր չի, ու սրա մասին Պաշտպանության նախարարությունը բազմիցս խոսել է, եւ զորահավաքային համալիր ծառայության նախկին ղեկավարները նույնպես սրա մասին խոսել են բազմիցս, անգամ գրավոր զեկուցագրեր են գրել, որ սրա դեմը մենք պետք է առնենք։ Նշեմ հետեւյալը, այս տարի բանակ է զորակոչվում 2007 թվականին ծնված տղաները, որոնցից շուրջ 7%-ը այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն։ Հաջորդ տարի բանակ է զորակոչվելու 2008 թվականի ծնվածները, որոնց եւս 7%-ը այլևս Հայաստանի քաղաքացի չեն։ 2009 թվականին բանակ են զորակոչվելու, երկու տարուց հետո բանակ են զորակոչվելու 2009 թվականին ծնվածները, որոնց ուշադրություն 8%-ը այլևս Հայաստանի քաղաքացիներ չեն։ Եթե մենք այս պրոցեսը հիմա չընդունենք եւ այս օրենքը հիմա չընդունենք, քաղաքացիությունից հրաժարվելու տեմպը ոչ միայն պահպանվելու է, այլ նաեւ արագանալու է, հաշվի առնելով, որ մեր քաղաքացիները մտավախություն են ունենալու, որ առաջիկայում մենք բարձր տուրք ենք սահմանելու կամ պատվո վճար ենք սահմանելու 15 միլիոն դրամ, եւ իրենք իրենց գործողություններում ավելի արագ են լինելու, եւ եթե այսօր երեխան 10 տարեկանա կամ 11 տարեկանա չեն շտապել քաղաքացիությունը դադարեցնելու, իրանք արդեն այդ ճանապարհով արագ գնալու են, ինչի դեմը մենք պետք է առնենք այսօր նախագիծը ընդունելով։ Ուզում եմ ամփոփելով ասեմ, որ մենք պետք է վերջ տանք կենացային տրամաբանությանը, որովհետև կենացներ ասելով եւ պատվի մասին խոսալով ակնհայտ տեսել ենք ու նաև տեսնում ենք այն պատկերը, որ այսօր ունենք։ Խոսելով անհավասարության մասին, որ այ անհավասարություն կլինի, աղքատների երեխաները կծառայեն, հարուստներինը ոչ, փաստացի այդ վիճակն է այսօր քաղաքում, կենտրոնում, Երևանում զորակոչի թիվը բարձրազոր։ Ես ինձ վատ եմ զգալու, ասելու են Սարգսյան Հայկը օրենք ընդունեց, հարուստների երեխաները չծառայեցին եւ միայն աղքատների բանակ ունեցանք։ Ցավոք սրտի պատերազմից հետո ես այցելել եմ 200-ից ավել զոհված զինծառայողների ընտանիքների եւ նրանց գերակշիռ մեծամասնությունը մեղմ ասած ապահով ընտանիքներ չեն եղել եւ ես չեմ տեսել որևէ հարուստի զավակ մեր մարզում, ով որ զոհվել է պատերազմի ընթացքում, եւ եւս մեկ անգամ հանգել է մեր մտքին, որ այս օրենքի նախագիծը պետք է ընդունել։ Ինչու՞։ Որովհետեւ հարուստի երեխաները, ովքեր առողջական թղթերով կամ քաղաքացիությունից հրաժարվելով խուսափել էին ծառայությունից, մենք անգամ չկարողացանք մոբ ռեսուրսի տեսքով իրենց ներգրավել, քանի որ ուղղակի պարտադիր զինվորական ծառայության ենթակա չեն նրանք։ Մենք այս հարցը եւս պետք է լուծենք։ Ամփոփելով, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլոր շահագրգիռ անձանց, ովքեր այս վերջին 1.5 տարիների ընթացքում քննարկել են։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել կառավարության ղեկավար վարչապետ Նիկոլ Փաշինյանին իմ առաջարկին ընթացք տալու եւ բազմաթիվ քննարկումներ կազմակերպելու համար եւ ամփոփելով ուզում եմ նշեմ նաեւ վարչապետի վերջին ելույթը կապված այս օրենսդրական նախաձեռնության հետ։ Անհրաժեշտ եմ համարում ընդգծել, Բանակը պետք է դադարի լինել էժանագին կենացների օբյեկտ կամ կենացների էժանագին օբյեկտ, որովհետև երբ փորձում ես հասկանալ, թե ինչ է թաքնված այդ կենացների խորքում, առերեսվում ես դառը իրականությանն առ այն, որ զորակոչի ենթակա տարիքային խմբի կեսից քիչն է զորակոչվում բանակ։ Սա կամ նշանակում է, որ մեր սերունդը առողջական ծանր պրոբլեմ ունի, կամ էլ զորակոչը Հայաստանի Հանրապետությունում մնում է կոռուպցիայի ամենածաղկուն միջավայրը, որտեղ միմյանց հետ դաշնակցում են բժշկական հանրության, զինվորականության եւ հանրության ներկայացուցիչները։ Եթե այդպես է, իսկ նման հավանականություն կա, սա պետությունը քայքայող դաշինք է, ու մեր պարտքն է ջարդել այդ դաշինքի ողնաշարը, որովհետև այդ դաշինքը կասկածի տակ է դնում մեր պետության գոյության իրավունքը։ Այստեղ իհարկե իրավապահ համակարգի արդյունավետության հարցն է շատ սուր կախված։ Մյուս կողմից, մենք պետք է գնանք ինստիտուցիոնալ բարեփոխումների վճռական որոշումների ճանապարհով, որ տեղ չթողենք կամ նվազագույնի հասցնենք չարաշահումների հնարավորությունը։ Եկել է վճռական որոշումների գնալու ժամանակը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Հարգելի գործընկերներ, անցնում ենք քվեարկության։ Պարման կարգը, պարոն Քոչարյան։ Նայեք, մի հատ աբսուրդային իրավիճակում ենք։ Ազգային ժողովի, Պաշտպանության հանձնաժողովի օրակարգում ներառված Հայկ Սարգսյանի նախագիծը, Պաշտպանության նախարարության առաջարկները իրար հետ կապ չունեն։ Դուք քվեարկում եք մի նախագծի։ Մենք, մենք, մենք։ Հա, մենք բոլորս քվեարկում ենք մի նախագծի համար, որտեղ 20 միլիոն ու 15 միլիոն է։ Արմեն Խաչատրյանը առաջարկում, ասում է, մեկ ամիսը դարձնել 4 ամիս, որը նախագծում չկա, հայտնի չի Հայկ Սարգսյանը համաձայնա, թե չէ։ Պարոն Մանուկյան, շատ լավ։ Ես փաստորեն հասկացա, որ պարոն Սարգսյանը նախագիծը հետ չի քաշում։ Ճիշտ եմ հասկացել, պարոն Սարգսյան, շատ լավ։ Քվեարկում ենք, հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի օրենսդրական նախաձեռնությանը եւ կից ներկայացված օրինագծի հետ առնչվող կից օրենքներին։ Կողմ։ Ուզում եմ ասել, կներեք, էլի քվեարկությունից առաջ ես Հայկին ասել եմ, որ ես դեմ եմ, բայց ես միանձնյա որոշում չեմ կայացնելու նախագիծը տապալելու, քանի որ չունեմ։ Կողմ։ Կողմ։ Դեմ, կողմ 4, դեմ, ձեռնպահ։ Պարոն Մերաբյան, դուք քվեարկ չեք քվեարկում։ Կողմ եք։ 4-4։ 5 5 5, ես, պարոն Ալեսյան, դուք երկու հոգի, 5 կողմ։ 5։ Արմենը, Արտյոմը, Ալեքսանյանը, ես, Քրիստինը, 5 կողմ։ Ասես կողմ։ Ես սկզբից էլ ասել եմ, ես միանձնյա որոշում չեմ կայացնելու նախագիծը տապալելու, որովհետև կառավարությունը կողմ ա տվել, ես իմ մյուս գործընկերների կարծիքը չունեմ, հնարավորություն չի եղել խմբակցության կարծիք որոշելու։ Ես միանձնյա իմ վրա չեմ վերցնի տապալելու։ Մինչև օրակարգ, պարոն Քոչարյան, մեզ պետք է ներեք, մենք ժողով ունենք, ստիպված նիստին չենք կարող էլ մասնակցել։ Դու ինչ պիտի անես։ 10 րոպե։ Չէ, բայց կներեք էլի։ Այ իհարկե։ Նիստը շարունակում։ Միջում վերցրեք։ Այո, 10 րոպե։ 10 րոպե միջում։ Եթե պարոն Քոչարյան